Մահաբեկչությունը տեղի ունեցել Ռուսաստանի հարավային Դաղեստան ինքնավար մարզում։ Կին մահապարտը Ուխտավորի անվան տակ մտել է Դաղեստանի մահմեդականների հոգևոր առաջնորդ Շեյխ Սայիդ Աֆանդի Չիրկեյս Կուտուն և գործի դրել գոտուն ամրացված պայթուցիկ սարքը։ Որպես հետևանք, Աֆանդին, Ահաբեկիչը և ևս 5 հավատացյալ մահացել են։ Հատկանշական է, որ այս ահաբեկչությունը հաջորդում է նախագահ Վլադիմիր Պուտինի միասնականության և բռնությունների դադարեցման վերաբերյալ արած հայտարարությանը, որը նա արել է հիմնականում մահմեդականներով բնակեցված մեկ այլ շրջանում՝ Թաթարստանում։ Հաղորդվում է նաև, որ 74-ամյա Սայիդ Աֆանդին, ում իրական անունը Սայիդ Աթայևը, հեղինակավոր սուֆի մահմեդական էր և մեծ ազդեցություն ուներ Դաղստանում։ Ռուսաստանի Դաշնության քնչական կոմիտեի համաձայն նրան սպանել են կրոնական գործունեության համար։ Արդեն պարզվել է մահապարտ կնոջ ինքնությունը։ Ըստ քնիչների տվյալների, նա 1982 թվականին ծնված Ամինատ Անդրեի Կուրբանովան է։ Ինչպես պարզվել է, նրա ամուսինը սպանվել է 2012 թվականին հատուկ գործողության ընթացքում։ Մայիսից Կուրբանովան գտնվում էր որոնման մեջ։